Ես Արմինե Տեր-Տերյանն եմ։ Մուրացյան համալսարանական հիվանդանոցի բարոթերապիայի ծառայության պատասխանատու։ Մուրացյան համալսարանական հիվանդանոցում գործում է բարոթերապիայի ծառայությունը։ Աշխարհում լայն կիրառում ունեցող այս մեթոդի շնորհիվ օրգանիզմի բջիջներին հասցվում է թթվածին 5-10 անգամ ավելի, քան նորմալի պայմաններում։ Բարոթերապիան ունի բացարձակ եւ հարաբերական ցուցումներ։ Բացարձակ ցուցումներն են շմոլ գազով թունավորումները, մեթհեմոգլոբին առաջացնող թույներով թունավորումները, կլոստրիդիալ ինֆեկցիան, գազային էմբոլիան, դիսբարիկ հիվանդությունը։ Բոլոր այս հիվանդությունների ժամանակ առանց հիպերբարիկ օքսիգենացիայի լետալ ելքով ռիսկը բարձր է։ Հարաբերական ցուցումների ցանկը մեծ է։ Մեթոդը կիրառում են էնդոկրինոլոգիայում, գաստրոէնտերոլոգիայում, ստոմատոլոգիայում, վիրաբուժական խնդիրների ժամանակ։ Վերջին տարիներին հիպերբարիկ օքսիգենացիան լայն կիրառվում է հետ կովիդային սինդրոմի վերականգնողական բուժման մեջ։ Քանի որ կովիդ համավարակով պայմանավորված առաջանում է օրգանիզմի տոտալ հիպոքսիա, հիվանդների մոտ առաջացած հետ կովիդային խնդիրները, գլխացավը, գլխապտույտը, թմրածությունը, մազաթափությունը, հետկրծոսկրային շրջանում ցավերը, մկանացավերը առաջին իսկ սյանսից հետո զգալի պակասում են։ Հիպերբարիկ օքսիգենացիան լայն կիրառվում է կոսմետոլոգիայում և պլաստիկ վիրաբուժության մեջ։ Խթանելով բջջի էներգետիկ և մետաբոլիկ պրոցեսները, թթվածինը վերացնում է պիգմենտացիոն բծերը, արդյունավետ է ակնեի բուժման ժամանակ, ունի հզոր հակաայտուցային և ռեգեներացիոն հատկություն։ Իհարկե կան նաև հակացումներ, դրանք են էպիլեպսիա, նորագոյացությունները, թոքերի, հարկտային խորոչների, փոքր կոնքի օրգանների կիստոս գոյացությունները, վախը փակ տարածություններից, ոչ կոմպենսացված հիպերտոնիան, թթվածնի նկատմամբ անհատական անտանելիությունը և հոգեկան խանգարումները։ Սյանսը անց է կացվում նորագույն սերնդի Սիկրիստա Մագնիշի բարո ապարատով։ Սյանսի տևողությունը 45 րոպե է։ Բարոխցիկը ամբողջությամբ ապակեպատ է և թափանցիկ, որի օգնությամբ հիվանդը տեսնում է, թե ինչ է կատարվում իր շուրջը։ Նախապես հիվանդին տրամադրվում է համապատասխան հագուստ և որոշակի ինֆորմացիա բարոսյանսի մասին։ Պահպանվում են անվտանգության բոլոր չափանիշները։ Բարոսյանսի ընթացքում հիվանդը գտնվում է անձնակազմի հսկողության ներքո, և անհրաժեշտության դեպքում սյանսը ընթանում է ընդամենը 60 վայրկյանի ընթացքում։ Յուրաքանչյուր բարոսյանսից հետո իրականացվում է սրահի և բարոխցի ամբողջական ախտահանում համապատասխան լուծույթներով և գերժամանակակից սարքավորումներով։ Ինչպես ասում է Ժյուլ Վերնը, թթվածինը դա այն գազն է, առանց որի հնարավոր չէ ապրել, և որից կախվածություն ունի ամբողջ մարդկությունը։ Օգտագործելով հրաշագործ թթվածնի բարերար ազդեցությունը օրգանիզմի վրա հիպերբարիկ պայմաններում, մենք կօգնենք ձեզ հաղթահարել ձեր առողջական խնդիրները։